Ես Ղազարյան versus Ղազարյան նախագծով նրանց մեծ մասին մշակել եմ։ Ինձ թվում է այդ ոգևորությունը կարծում եմ այդ մշակման արդյունք։ Իմ կլիենտներն են, դրանք ես դեմ հատ բացի այդ ես դեմ հատ ներքին խմբակցություն էլ ունեմ, չէ՞, ՔՊ-ի ներսում։ Բա որ եկել է այստեղ չէ ինձ ընդունելության չեն արժանացրել, ես բոլոր դեպքերով հաղորդում եմ, չէ՞, տվյալ հանցագործության մասին։ Մինչև վճռաբեկ դատարան գիտեք քանի շահած դատ ունեմ, վարույթներ ա սկսել։ Իսկ ինչով էր պայմանավորված այդ բուռն ծափահարությունը հենց ձեզ։ Այդ եմ ասում, էլի, Ղազարյան versus Ղազարյան նախագծի իմ կլիենտներն են։ Որ ասում եք ներսում Ինձ թվում է դրան խմբակցություն ունեմ ՔՊ-ի, ովքեր են ձեր։ Այդ այն բոլոր այն պատգամավորները, ովքեր որ ինձ խտրականության ենթադրել հանցանքը կատարելով ընդունելության չեն արժանացրել եւ նախաձեռնվել է վարույթ իմ նկատմամբ այդ վերաբերմունքի համար եւ պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Այդպիսի գործեր հիմա բազում են։ Ես ձեզ ցուցակ կներկայացնեմ։ Արթուր Հովհաննիսյանի հետ, Արթուր Հովհաննիսյանի վրա վարույթ կա դատանի օրինական վճիռը չկատարելու մասով, Արթուր Հովհաննիսյան եւ Ռուստամ Բաքոյան։ Այդ ՄԻՊ-ի, որ Ռուբինյանը ասում է, ինքը ոնց որ հիշում, ջահել տղա է, բայց չգիտեմ ինչի հիշողություն լավ չի։ Թագուհի Թովմասյանին պաշտոնից հեռացրել են ՄԻՊ-ի հանձնաժողովի նիստից հետո, այդ միջադեպից հետո, այդ է, ու այդ ժամանակ հələ Հովիկ Աղազարյանը ՔՊ խմբակցությունից էր, այդ նիստի ժամանակ ասաց, որ իրանք հարց են բարձրացնելու Թագուհի Թովմասյանին հեռացնելու, ու դրանից հետո Թագուհի Թովմասյանին հեռացրել։ Այդ նիստի ժամանակ Ռուստամ Բաքոյանը ու Արթուր Հովհաննիսյանի ցուցաբերած խուլիգանական պահվածքի համար, որ վիրավորանքներ են հնչեցրել, դատանի որոշում կա, որ պիտի ինձ ներողություն խնդրեն, երկուսն էլ ներողությունը չեն խնդրել եւ երկուսով էլ քրեական վարույթ կա նախադրել։ Բայց դրանք սա իմ կլիենտներն են։ Ղազարյան, իսկ ինչպես եք վերաբերվում Ռուբինյանի այդ առաջարկին, որ եկեք բարեկիրթ աշխատենք, կառուցողական լինենք։ Ես կարծում եմ, որ այդ առաջարկով ինքը հենց իր ելույթով արդեն իր առաջարկը փշրեց, որովհետև այն խոսույթը, որ ինքը բերում անդիմադիր գործիչների նկատմամբ քննադատական չէ, վիրավորանք պարունակող եւ այլն, դա հենց իր ելույթի մեջ ինքը արդեն պարզ է։ Իմիջիայլոց ինքը այն կերպարներից է, որը կարծում եմ դուք եք շատ ժամանակ շփվել, ձեր միջոցով ենք մենք իրան ճանաչել, ես անձնական շփումներ չեմ ունեցել։ Ինքը այն գործիչներից չի, որ ցուցաբերի հավասարակշռություն։ Չէ, որ ունենայիք դրանք Ձեր թիմակիցների հարցեր են նոր։ Նորմալ է, շատ լավ, նորմալ հարցեր։ Մենք հայտարարել ենք Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու օրակարգը, դա մեր գլխավոր խնդիրն է, եւ մեր խնդիրն է նաեւ մեր ժողովրդի հոգսերը լուծելը մեր կարողությունների սահմանում։ Պատկերացնում թե ավելի կարճ ժամանակահատվածում Փաշինյանի Սահմանադրությունը տարբեր ռեժիմներ է նախատեսում։ Նախ հրաժարական կարող լինի ցանկացած պահի այս սահմանադրության, հետեւաբար տարբեր հանգամանքներում, տարբեր իրավիճակներում նա ինքը կարող է գիտակցված մոտեցում ցուցաբերի եւ հրաժարական ներկայացնի, եւ մենք այդ պահանջը մշտապես ներկայացնում ենք։ Ինքնակամ չէ, ձեր Ոչ ինքնակամը ըստ սահմանադրության առաջին հնարավորությունը լինելու է կառավարության ծրագրի քննարկման ժամանակ, որովհետեւ եթե ազգային ժողովը հավանություն չի տալիս կառավարության գործունեության ծրագրին, ապա վարչապետը իրավունքի ուժով, չէ, հիմա դուք իրան տենց ես սխալ եմ համարում էլի պատգամավորներին որպես մեկ խմբավորում դիտարկելը, որովհետեւ սահմանադրությամբ յուրաքանչյուր պատգամավոր առանձինն է ներկայացնում Հիմա չգիտենք, թե կառավարությունը ինչ ծրագիր է ներկայացրել։ Կարող է այնպիսի ծրագիր ներկայացնի, որ ՔՊ-ում գտնվեն մարդիկ, ովքեր որ դեմ լինեն այդ ծրագրին կապված դրա բովանդակությունից։ Հիմա երբ որ նման դեպք կլինի կամ նման պատգամավոր կլինի, որ դեպք կստորագրի։ Մենք այդ մի քանի օր հետո կարծում եմ այդ առիթը կունենանք։ Որ ասում եք, պարոն Ղազարյան, Նիկոլ Փաշինյանի հեռացումը։ Որովհետև մամուլում գրվում էր, որ ազգային ժողովի փոխխոսնակ ձեր թեկնածությունն էր քննարկվելու, հետո պարզ դարձավ, որ պարզ դարձավ, որ շատ դեպքերում իրականություն է։ Չէ, մամուլի գրառումները իրականության հետ կապ չունեն։ Մենք ազգային ժողովի փոխխոսնակի հարցը քննարկել ենք այսօր առավոտյան խմբակցության նիստում։ առաջ երբևէ քննարկում չի եղել, չգիտեմ մամուլի ինչ է։ Որոշումը խմբակցության ղեկավարը կամ քարտուղարը իրանք են իրավասու խմբակցության առաջատարությունը։ Ձեզ ցույց չտվեցին բազման կարգով, ինչ էիք ուզում հայտարարել։ Ուրեմն ասեմ ձեզ, որ ազգային ժողովի նիստը ընթանում է կոպտագույն խախտումներով կանոնակարգի եւ Կնյազը Հասանով չի կարողանում, իրավիճակը չի տիրապետում եւ չի կարողանում նիստը ըստ կանոնակի պահանջների կատարել։ Ես նույնիսկ իրան ուզում եի առաջարկել, եթե տարիքին այնքան ընդհանուր իր տարիքն է հիշում, ինքը թոշակային տարիքի է։ Վարչապետը լայն հնարավորություններ է ստեղծել թոշակառուների համար լառնական գնալու, ասենք ինքը կարար այսօր շատ հանգիստ անդարդ գլուխը դարդի տակ չդներ, եթե լառնակ է, ուրիշ պատգամավոր նիստը նախագահեր, մենք դրա հետ աշխատենք։ Հիմա ազգային ժողովի կանոնակարգը սահմանում է, որ ամենայն հայոց կաթողիկոսը ունի ելույթի իրավունք, եւ ինքը, որ քանի դեռ ազգային ժողովի ղեկավարություն ընտրված չի, նախագահ, տեղակալներ, ինքն է պատասխանատու նիստի ըստ կանոնակարգի պահանջների կատարման համար, այսինքն ինքը պարտավոր է ճշտի, վեհափառը հրավիրվել է, թե կարող է հրավիրվել է, ինքը չի եկել, չգիտեմ, ասենք այսօր կիրակի օր է, Վահագն Հովակիմյան մի հատ հակաքրիստոնեական որոշում է, չէ՞, կայացրել, այսօր մենք սաղից աշխատացնում, հա։ Թող գար, դռները փակ չէին իրար։ Չէ, ասենք, այդ ինքը չպիտի որոշի, ընդհանրապես, ասենք, հիմա հանրապետության նախագահ գլուխ կախի եկել է, չեն հրավիրել իրան, արարողակարգի աշխատակիցները չեն ասել իրան, ով այդ մուտքի մոտ դիմավոր նախագահը, չէ, նա խո սովորական, ասենք, չի կարող միջանցներով մանկապետի, արարողակարգի աշխատակից էր, չէ, ուղեկցում, պիտի դիմավորեն, ուղեկցեն դահլիճ, այդ է նշանակում պատվավոր մարդկանց, այդ թվում նաև նախագահի ու վեհափառի մասնակցություն, այսինքն պետք է ճշտեին։ Միգուցե նորից եմ ասում, կիրակի օրը, պատարագի օրը ինքը չի ցանկացել գալ, չգիտեմ, բայց Հասանով մեզ պարտավոր է պատշաճ տեղեկություն տա, ասի, որ ես ճշտել եմ, վեհափառը նպատակարար չի գտնում իր իրավունքիցով։ Հիմա դա շատ կարևոր է, դա արվել է, թե չի արվել, այսինքն եթե չի արվել, այսինքն խոչընդոտ են ստեղծել վեհափառի իրավունքի իրացմանը, դա անթույլատրելի է, որը դատապարտելի է։ Երկրորդ, ասենք, օրինակ, գրանցել, կանոնակարգ հստակ ասում է, գրանցումից հետո պատգամավորն ունեն վարման կարգի վերաբերյալ ելույթի իրավունք, դե շատ 30 վայրկյան է, կարծեմ, թե ինչքան բոլոր պատգամավորները, ինքը թույլ չի տալի պատգամավորները վարման։ Ասում է, ամեն մի քվեարկությունից առաջ պատգամավորներն ունեն վարման կարգի վերաբերյալ, եւ հիմա ասենք, թե հաշվեքննիչ հանձնաժողովի քվեարկություն է դրվում, ես վարման կարգի վերաբերյալ ձայն եմ խնդրում, ինչ, այսինքն ակնհայտ կոպտագույն խախտումներով է ընթանում նիստը, չի տիրապետում մարդը, դե հիմա չի կարող թույլ թողնի գնա ով է։ Քանի որ դուք այսպես հումորի լավ զգացում ունեք, ինչպես կմեկնաբանեք այն, որ իշխանությունները ծափահարում էին, հա, ընդդիմադիր պատգամավորների անունը, երբ կարդում էին, ընդդիմությունը միայն ծափահարեց Արթուր Սարգսյանի պարագայում, սա ինչ է, այդպես փորձում են փորձում են ձեզ զգուշացնել, որ այդ ծափերի ներքո դուք ձեզ դեռ խորհրդարանում կտեսնեք, ոճի համար։ Ես չգիտեմ, այդ ծափերը, ճիշտ ասած, կանոնակարգով նախատեսված չի, որ պատգամավորները պիտի ծափ տան։ Հա, հետևաբար, թե ով ինչ էմոցիոնալ դրսևորումներ է ցուցաբերում, ես չգիտեմ։ Ես ինքս Արթուր Սարգսյանի անունը հնչելուց ծափահարել եմ ոչ թե այն բանի համար, որ դա իմ մոտ ինչ-որ բան էմոցիաներ առաջացրել, այլ նրա կարգավիճակը։ Ես անթույլատրելի եմ, եւ այդ հարցն էլ պետք է ճշտվեր Հասանովից։ Փաստորեն ազգային ժողովի գործող 9-րդ գումարման պատգամավորը հնարավորություն չունի մասնակցելու նիստին, երբ որ ես որպես 9-րդ գումարման պատգամավոր դատախազի նման համաձայնություն չեմ տվել նրան խափանման միջոցը կիրառելու համար, եւ պատգամավորը, այսինքն ես հիմա կարող Արթուրը ներկա է լինում պարոն Սարգսյանը եւ առաջադրվում էր ազգային ժողովի նախագահի թեկնածու, դեպ ինքը նախորդ անգամ առաջադրված է։ Ձեր անունը լսելուց էլ այսպես ջերմեռանդորեն Չգիտեմ, հիմա իրանց էմոցիաները իրանց հարցը չի։ Ուժեղ Հայաստանը հայտարարել է, որ մանդատները վերցնում են, որպեսզի եւ խորհրդարանով, եւ փողոցով Նիկոլ Փաշինյանին հեռացնեն։ Կա հստակ ժամանակացույց, դուք գիտեք, երբ եք, օրինակ, մոտավորապես աշնանն եք հեռացնելու Նիկոլ Փաշինյանին, ձմռանը, թե եկող գարնանը։ Մենք այնտեղ խնդիր չենք դրել ժամանակացույց կազմելու, մենք քաղաքական խնդիր ենք ձևակերպել եւ առաջին հնարավորության եւ բոլոր հնարավորությունները կիրառվելու են այդ ուղղությամբ եւ առաջին հնարավորության դեպքում դա արվելու է։ Ժամանակացույց չունենք։ Վստահության գործընթացն է մի տարի հետո, եթե Ոչ, նոր քիչ առաջ ասում է նաև վարչապետ կառավարության գործունեության ծրագիրը։ Մի հատ ուղղակի հասկանանք էլի։ Հասկացեք։ Չէ, ոնց է, ասեցիք հնարավորություն։ Ասացի, առաջինը կառավարության գործունեության ծրագրի քննարկումներն է։ Եթե ազգային ժողովը հավանություն չի տալի կառավարության ծրագրին, վարչապետը հեռացնում է եւ ազգային ժողովը ընտրում է նոր վարչապետ։ Դա առաջին հնարավորությունն է այդ ժամանակ։ Ոնց որ թե կտա, ԿՊ մեծամասնություն։ Չգիտեմ, չեմ խոսել այդ երեք։ Երբ որ ծրագիրը քննարկվի, կերևա։ Արդեն 31 թվականի ընտրություններից։ Ոչ։ Քանի որ խախտումներից խոսեցիք, նաև վեհափառին չհրավիրելու կամ, չգիտեմ, պատշաճ այդ արարողակարգը չպահպանելու հետ կապված, ինչ որ քայլեր որպես պատգամավոր ձեռնարկելու եք այս խախտումների ուղղությամբ, նաև վեհափառի մասով։ Կարծում եմ մենք խմբակցությունում քննարկենք, սա կոպտագույն խախտում է կանոնակարգի եւ չի կարա ազգային ժողովի նիստը սկսի հենց կանոնակարգի կոպտագույն խախտումներով։ Կարծում եմ, որ մենք խմբակցությունով քննարկենք եւ այդ հիմա, այսինքն դա անհատական պատգամավորի տիրույթում չի, էլի, խմբակցությունով կարծում եմ դիրքորոշում կունենանք։ Պարոն Ղազարյան, դուք փոշմանում եք ձեր այն հայտարարության համար սակրավորի, պայթունի, ռումբի թեմայով, որ արել էիք եւ մեծ աղմուկ էր բարձրացել, ասում էիք, ով մտնի հանի այդ բանը, ռումբը թող պայթի, ինչ կասեք։ Շատ լավ, դա Հայի մահ էիք ցանկանում։ Ոչ, ոչ, նման բան գոյություն չունի։ Դե սակրավորը հայ է, որ պետք է հաներ։ Պատասխանեմ։ Ուրեմն այդ կապակցությամբ մի շարք պատգամավորներ, այդ թվում ազգային ժողովի նախագահի հավակնորդը, տեսանյութ է ինձ իմ հասցեին անձնական վիրավորանքներ հնչեցնելով եւ այլն, ինչի կապակցությամբ ես պատրաստում եմ քաղհայցով առաջիկայում դատի տալ, վերջնաժամկետը կարծեմ վաղն է, անպայման կտամ այդ հայցը։ որովհետև նրանք, հա, Ռուբինյանին, այո, վիրավորանքի եւ զրպարտության համար, որովհետև այն տեսանյութը, որ իրանք մի հատվածը ընդամենը տարածում են, դա Հայելի ակումբում 2024 թվականի իմ խոսքից է հատված, այն նույն ժամանակ, եթե նայեք կադրերի հետևի մասում Սրբազանի քայլերթից կադրեր կան, այսինքն Սրբազան շարժման ժամանակաշրջան էր։ Եվ ինչ էր տեղի ունեցել այդ ժամանակ, հանձնարարական էին տվել հայ սակրավորներին, որպեսզի նրանք այն տարածքները, որոնք հանձնելու են Ադրբեջանին, այդ 4 գյուղերը հարակից տարածքներ, ականազերծեն, նոր հանձնեն Ադրբեջան։ Եթե հիշում եք, ՊՆ-ն նաև հայտարարություն էր անում, որ հեսա պայթյուններ են լինելու, ոչ, այսինքն ականները պիտի պայթեցնեին, որ նաև թուրքերը լսեին դրա ձայնը։ Ես մինչև այդ հարցազրույցի ժամանակ դիմում եմ մեր սակրավորներին, ասում եմ, սիրելի զինվորականներ, սիրելի սակրավորներ, ձեր խնդիրը այդ տարածքները ականապատելն է, ոչ թե ականազերծելն է։ Դուք իրավունք չունեք ապօրինի հրաման կատարելու։ Եթե ձեզ ուղարկում են տարածք, դուք կարող եք նաև տարածք ականազերծեք, եթե դա մեր զինվորների հետագա ռազմական գործողությունների կամ գյուղացիների համար է, որ այդ հողերը մշակեն։ Ձեզ եթե հանձնարարում են, որ դուք գնաք թշնամու առաջ ճանապարհ բացեք, որ նրանք գան մեր երեխեքին սպանեն, այդ ինչ եք անում դուք, դա թշնամություն է։ Իսկ թշնամություն անողը պիտի պատժվի։ Այսինքն պայթվեին, ասում եք, ասեմ, նա ով որ, այդ, բայց ասում եմ, իմաստը դա է, որ սակրավորը ինքը պիտի օրինական էր, այսինքն եթե իրան ասում են դու գնա թշնամու առաջ ճանապարհ բացի, որ ինքը գա հայերին սպանի, այդ գործողություն անողը թշնամություն անի, ինքը պիտի հրաժարվի այդ նրան։ Ցանկացել եք հայ սակրավորի մահը։ Գիտեք ինչ, կա զինվորականներ, որոնք բարեխիղճ են կատարում իրանց պարտական, հայրենիք են պաշտպանում։ Կան զինվորականներ, ովքեր դավաճանում են հայրենիքը, օգուտ են տալի թշնամական գործողություն։ Նրանք, ովքեր դավաճանում են մեր հայրենիքը, արժանի են ամենայն պատժի, իսկ ովքեր պաշտպանում են մեր հայրենիքը։ Պարոն Ղազարյան, հիշեցրեց Բագրատ Գալստանյանի պատերի տակ գյուլլելու մասին արտահայտության մեկնաբանությունը։ Նման արտահայտություն հնչել է, բայց ուրիշ Սրբազան հոր հանդեպ ձեր դիմելաձևի ոչ կոռեկտ եպիսկոպոս Գալստանյանի մասին։ Դուք ասում եք, որ ձեզ վիրավորել են, օրինակ Ռուբինյանը, մյուսները հայց եք ներկայացնել, բայց շատերն էլ մեղադրում են ձեզ, որ դուք եք իրենց վիրավորել Facebook-յան գրառումներով եւ այլն, եւ հիմա եթե իրենք օրինակ հաշտության կամ համերաշխ աշխատելու կոչ են անում, դուք սրան ո՞նց եք վերաբերվում։ Օրինակ վերջին գրառումը դուք գրել եք, որ կա Հայաստան խմբակցություն, ուժեղ Հայաստան խմբակցություն եւ Արևմտյան Ադրբեջան, կամ դրանից առաջ օրինակ, չգիտեմ, Աննա Հակոբյանի մասին ասել եք, որ եթե գան իրեն տանեն, պետք է Փաշինյանին տանեն, պետք է իրեն քնեցնեն նոր տանեն, այսպիսի բաներ կա, չէ՞, կարծում որ սա ամեն ինչը կարող է հետո հետևանքներ ունենալ։ Դա սովորական հրապարակախոսություն է, եւ եթե հրապարակախոսության մեջ որևէ մեկը վիրավորանք է տեսնում, կարող է։ Իջը հետո ասեմ, որ Ալեն Սիմոնյանը իմ դեմ 3 քաղաքացիական հայց է ներկայացրել, Ռոմանոս Պետրոսյանը եւս մեկը։ Դա ի՞նչ է նշանակում։ Այսինքն, որտեղ իրանք վիրավորանք տեսնում են, հիմա Ռոմանոս Պետրոսյանը Ղազարյան versus Ղազարյան իրան վերաբերող թողարկումը նստել սղագրել է եւ որպես վիրավորանք ներկայացրել է քաղաքայց։ Ուզում ասեմ, որտեղ իրանք, ես չպիտի կարծեմ, լսողը պիտի, եթե որևէ մեկը համարում է, որ հնչեցված խոսքը իր հասցեին վիրավորանք է, դա քաղաքացիական հարաբերություն։ Մնացած դեպքերում դա հրապարակախոսություն։ Այսինքն նորմալ եք համարում, որ ենթադրաբար կարող եք վիրավորել։ Ես վիրավորելու մտադրություն չունեմ, ես ունեմ հրապարակային խոսք, որը ունի իր առանձնահատկությունը։